Anun hor yevort vo yevok huy serpo. Amen. Հիսուս շաբաթորով անցավ արտերի միջով։ Նրա աշակերտները քաղցած էին եւ սկսեցին հաստ պոկել եւ ուտել։ Փարիսեցիները երբ այս տեսան, Հիսուսին ասացին. Ահա քո աշակերտները անում են մի բան, որ շաբաթ օրն անել օրինավոր չէ։ Եվ նա նրանց ասաց. Դուք չեք կարդացել, թե ինչ արեց Դավիթը, երբ քաղց զգաց, նա եւ նրանք, որ նրա հետ էին, թե ինչպես մտավ Աստծո տունը եւ կերավ առաջավորության հացը, որ ուտել օրենք չէր, ոչ նրա եւ ոչ էլ նրա հետ եղողների համար, այլ միայն քահանաների համար։ Կամ թե օրենքում չեք կարդացել, որ շաբաթ օրերը տաճարում քահանաները պղծում են շաբաթը եւ անմեղ են։ Բայց ասում եմ ձեզ, որ այստեղ տաճարից մեծ մեկը կա, եւ եթե իմանայիք, թե ինչ է ողորմություն եմ կամենում եւ ոչ զոհ, ապա դուք ամպարտներին չեիք դատապարտի, ուրեմն մարդու որդին շաբաթ օրվա Տերն է։ Փոքրիկ հատված, որտեղ նորից փորձում են Հիսուսին կամ Հիսուսին աշակերտների միջոցով մեղադրել Հիսուսի հակառակորդները, Փարիսեցիները, օրենսգետները, եւ Հիսուս նորից այդ առիթը օգտագործելով թե իրենց, թե մեզ դաս է տալիս։ Շաբաթ օրով անցնում էին արտերի միջով, ասում է ավետարանը։ Եվ Հիսուսի աշակերտները սոված էին։ Սկսեցին ծորենի հասկեր պոկել ձեռքով, շփել ափերի մեջ եւ ծորենի հատիկներ ուտել, իրենց սովը մի տեսակ հագեցնել կամ կոտրել սովը։ Եվ ասում է, ես տեսնելով, Փարիսեցիներն ու օրենսգետները դժգոհեցին, ասացին, քո աշակերտները անում են մի բան, որ իրավունք չունեն անել, շաբաթ օրը գործ են անում։ Հրեական օրենքը արգելում էր շաբաթ օրը աշխատել, հրեական օրենքը արգելում էր շաբաթ օրը կերակուր պատրաստել, եւ հրեաները, հրեական օրենքը պահող, մովսիսական օրենքին հետևող հրեաները մինչև այսօր էլ իրենք շաբաթ օրը կերակուր չեն պատրաստում։ Որպեսզի այդ օրենքը չխախտեն, իրենք կերակուրը պատրաստում են ուրբաթ օրը, շաբաթ օրվա ուտելիքը, որպեսզի շաբաթ օրը իրենք գործ չանեն։ Նույնիսկ շաբաթ օրը իրենք չեն կարող ըստ իրենց օրենքի գազօջախը կամ էլեկտրական օջախը միացնել եւ իրենց պատրաստած ուտելիքը տակացնել, որպեսի ուտեն։ Դա էլ է գործ համարվում։ Դրա համար իրենք ինչ են անում, թերմոսների մեջ են պահում ուտելիքը, որ տակացնելու խնդիր էլ չլինի։ Իրենք նույնիսկ լույս չեն վառում։ Հրեական օրենքը այսպիսին էր։ Եվ հիմա, տեսնելով հրեա կրոնականները, կրոնավորները, Փարիսեցիները, օրենսգետները Հիսուսին մեղադրում են, ասում են, տես, քո աշակերտները գործ են անում, հասկեր են պոկել եւ ուտում են։ Ուրեմն ավետարանի մեկնիչները, ի մասնավորի Հովհան ոսկեբերանը եւ մյուս մեկնիչները, այստեղ մի քանի հանգամանքի վրա են մեր ուշադրությունը հրավիրում, ասում են, նախ Հիսուս հատուկ արտերի միջով տարավ աշակերտներին, որպեսզի այս միջադեպը ստացվեր։ Ինքը գիտեր, որ աշակերտները սոված են, որովհետև իրենց մոտ ուտելու բան չկար, վաղուց հաց չէին կերել, եւ հատուկ արտերի միջով տարավ, որպեսզի այս միջադեպը լինի, եւ այս միջադեպը օգտագործելով Հիսուս մեզ շատ կարեւոր մի դաս տա։ Այս առաջինը։ Երկրորդ, ասումա, տեսեք, որքան Հիսուսի աշակերտները կենցաղի մասին չէին հոգում, ուտելիքի մասին չէին մտածում, ուտելիքի պաշար չէին վերցրել, սոված ծարավ միայն թե Հիսուսի հետևից գնային։ Եվ հիմա արտերում, որ պատահեց ծորենը,
դեռ հələ ամբողջությամբ չհասունացած ծորենը, չէին հնձել արտերը։ Իրենք այդ առիթը օգտագործեցին, մի քիչ ծորեն ողակի зерքերով տրորեցին, հա, թե փուշը հանեցին, որպեսզի գցեն իրենց բերանների մեջ, ողակի սովը մի տեսակ կոտրեն ու հագեցնեն։ Ուրեմն ասում է նախ այստեղ երևում է, որ այս աշակերտները օրենքը պահող էին։ Ինչի՞։ Որտեվ հրեական օրենքն ասում է, երբ ուրիշի արտով գնում ես, կարող ես ձեռքով հաստ փոկել, բայց մանգաղով քաղել իրավունք չունես։ Օրենքը թույլ է տալիս ձեռքով փոկել, բայց մանգաղով քաղել թույլ չի տալիս ուրիշի արտից ծորենը։ Ուրեմն աշակերտներն ասում են մանգաղ չգործացեցին, ձեռքով քաղեցին։ Այս առումով իրենք օրինապահ էին։ Բայց ինչի մեջ էին մեղադրում աշակերտներին? Երկու բանի մեջ։ Նախ ասում է, մինչև ծորենը չքաղեին եւ ծորենի երախայրիկը աստծո տաճար չտանեին, որևէ մեկ իրավունք չուներ ուտելու այդ ծորենից։ Այսինքն առաջին βέρքը, երախայրիկը պիտի տարվեր աստծո տաճար։ Նոր հետո ժողովուրդ իրավունք ունենար կամ ծորենի տեր իրավունք ունենար ինքն էլ ուտելու։ Կա այս բանը մեր քրիստոնյական եկեղեցում, գիտեք որնա։ Մինչև Սուրբ Աստվածածնի տոնին խաղողը չի օրտնվում, հա, մենք խաղողը չենք ուտելու։ Հիմա այդ հնից եկած բաներ է, այսինքն առաջի βέρքը պիտի տարվեր տաճար։ Պիտի ընծայվեր տաճարին, օրտնվեր, նոր մարդիկ կարողանային օգտվել։ Հիմա հարցի մեջ մի մեղադրանքը սա է, որ հələ այս βέρքը չի խաղվել։ Տաճարին չի տարվել երախայրիկը, քո աշակերտներդ ինչի են ուտում։ Այս մեկ օրենքը հետ էր ասում, օրենքով ճիշտ էին ասում իրենք։ Եվ երկրորդ, այդ ամեն ինչը ամեն շաբաթ օր, այս էլ երկրորդ մեղադրանքն է։ Շաբաթ օրը գործանել, կերակուր պատրաստելու իրավունք չկար։ Ուրեմն այսպես մեղադրեցին Հիսուսի աշակերտներին եւ անուղակիորեն Հիսուսին էին մեղադրում։ Բայց այստեղ Հովհան ոսկեբերանը մի ուրիշ բան էլ ասում։ Ասում է, տեսեք, մեղ մեղադրեցին։ Ընդամենը ասեցին, քո աշակերտները անում են մի բան, որ օրենքով չի։ Բայց ասում է, Հիսուս երբ որ ուրիշ գործեր էր անում, մեծամեծ հրաշքներ, բժշկություններ, մարդ էր փրկում, այն ժամանակ կատաղի հարցակվում էին Հիսուսի վրա։ Հիմա կատաղիորեն չհարցակվեցին, ընդամենը մեղմորեն հանդիմանեցին։ Ինչի համար։ Ասում է, երբ որ խնդիրը վերաբերվում էր մարդու փրկությանը, իրենք գազազում էին, դիվարվում էին, որտեվ դեմ էին, որ մարդը փրկվի, դեմ էին, որ մարդուն փրկություն լինի, բայց հենց որ խնդիրը փրկության խնդիր չէր, ուրիշ հարցերի ավելի հանդարտ էին վիճաբանում կամ հանդարտ էին վիճում իրենց հետ։ Այս մի հանգամանքն էր։ Եվ Հիսուսն ինչ է ասում։ Ասում է, դուք չեք կարդացել, որ Դավիթը, Դավիթ թագավորը, երբ որ սով զգաց, եւ ոչ միայն Դավիթի իր հետ նաեւ մարդիկ, Դավիթը հալածվում էր Սավուղի կողմից, եւ փախստական էր, ուտելիք չունեին, բան չունեին, ինքը իր զինվորների հետ, ասում է, մտան Աստծո տունը եւ կերան առաջավորության հացը։ Մյուս ավետարանում ասում է, նույնիսկ քահանան, Աբիաթար քահանան տվեց այդ հացը իրեն կերան։ Իսկ առաջավորության հացը օրենք չկար ուտելու, ոչ մեկ իրավունք չուներ ուտելու, միայն քահանաները։ Առաջավորության հացը հենց այն երախայրիկն էր, առաջի հացն էր, որ բերում էին Աստծուն ընծայելու, եւ այդ հացերից իրավունք ունեին ուտելու միայն քահանաները։ Հիմա Հիսուս հիշեցնում, ասում է, հիշում եք Սուրբ Գիրքը այդ մասին պատմում ամեն, որ Դավիթը եւ Դավիթի տեղողները կերան այդ հացը, բայց օրենք չէր, իրանք իրավունք չունեին ուտելու։ Ոչ Դավիթը, ոչ էլ իր տեղողները քահանաներ չէին։ Այդ հացը ուտելը վերապահված էր միայն քահանաներին, բայց ասում է, ոչ մեկը Դավիթի եւ իր տեղողներին չմեղադրեց, նույնիսկ քահանան տվեց, որ ուտեն։ Այսինքն, երբ որ դրա անհրաժեշտությունը կար, հա, այդ օրենքը կարելի է շրջանցել, այդ օրենքը կարելի է, ուրեմն այդ պահին հատուկ անհրաժեշտության դեպքում այդ օրենք, ցանկացած օրենք կարելի է
Ուրեմն չկիրառեն ինչ-ինչ բարագաների դեպքում։ Ուրեմն էս մեկ։ Հիմա ասում է, այստեղ կարող էին ասել, դե Դավիթը ճիշտ է, քահանա չէ, բայց ինքը աստուծոյալ էր, ինքը մարգար էր, աստծո կողմից ոծված թագավոր էր։ Այո, ասում է, բայց միևնույնն է, ինքը քահանա չէր էս մեկ, բացի այդ իր հետ կերան նաև իր զինվորները, որոնք ոչ մարգար էին, ոչ ոծյալ էին, ոչ մի բան էին։ Եթե Դավթին ներելի էր ուտել այդ հացերը, ուրեմն այս սոված աշակերտներին ինչ այն արել։ Ընդամենը ոչ առաջավորության հաց են գերել, ոչ տաճարում են արել այդ բանը, ընդամենս դաշտում սովից չմեռնելու համար մի կտոր, մի քանի հատիկ ծորեն մշրել են, իրենց բերանն են լցրել։ Հետո շարունակեց, կարող էին ասել, հա, բայց Դավիթը շաբաթ օրը չարեց այդ բանը։ Ճիշտ է, օրենք խախտեց, բայց շաբաթ օրով չէր, բայց քո աշակերտները շաբաթ օրն են խախտում, եւ դրա համար Հիսուս շարունակեց, ասեց, տեսեք, շաբաթ օրը քահանաները տաճարում շաբաթը պղծում են, բայց անմեղ են համարվում, ոչ մեկ իրենց չի մեղադրում։ Ինչ ի նկատի ուներ շաբաթ օրը քահանաները տաճարում շաբաթը պղծում են։ Շաբաթը պղծել, այսինքն շաբաթ օրը գործեր են անում։ Պղծել ասել է սի նկատի ունելու։ Շաբաթի օրենքը, չաշխատելու օրենքը չեն պահում, գործ են անում։ Իսկ ինչ գործ էին անում շաբաթ օրով քահանաները տաճարում եւ մեկնիչներն ասում էին, առաջին շաբաթ օրը քահանաները տաճարում թլպատություն էին անում, այսինքն 8 օրեկան երեխաներին հրյաները թլպատում էին, այս հրեական օրենք էր եւ մովսիսական օրենքն ասում էր, նույնիսկ մովսիսից առաջ Աբրահամին էր տրված թլպատության օրենքը, ասում էր, այն արուն, որ 8-րդ օրը չի թլպատվի, թող իր ժողովրդի միջից վերանա, այսինքն թող մեռնի։ Այսքան խիստ էր, 8-րդ օրը հրյաները իրենց բոլոր տղաներին թլպատում էին եւ դրանով իրենք դառնում էին Աստծո ժողովուրդ։ Եվ սա խորհուրդներ այսօրվա մեր մկրտության։ Մենք մեր զավակներին պիտի 8-րդ օրը մկրտելով դարձնենք Աստծո ժողովուրդ, դարձնենք քրիստոնյա։ Եվ ինչ է ասում։ Ասում է, շաբաթ օրը ծնված երեխաները 8-րդ օրը լրանում էր հաջորդ շաբաթ օրը։ Ուրեմն հաջորդ շաբաթ օրը քահանաները ուզեին թե չուզեին, պիտի թլպատություն անեին տաճարում, որը մեղք էր, որով իրենք շաբաթի օրենքը խախտում էին։ Թլպատություն անելով շաբաթի օրենք էին խախտում, բայց ավելի կարևոր օրենք, այդ երեխաներին կյանք էին տալիս, այդ երեխաներին մահվանից փրկում էին, որովհետև եթե չթլպատվեին, պիտի վերանային իրենց ժողովրդի միջից։ Եվ երկրորդ, ասում է, շաբաթ օրը, շաբաթ օրվա զոհերը մատուցում էին, ամեն օր զոհ էին մատուցում իրենք տաճարում, ամենօրյա պատարակներ զոհեր ունեին, իսկ զոհ մատուցելու համար ինչ էին անում, փայտ էին կոտրում, կրակ էին վառում, որ շաբաթ օրը չէր կարելի անել, այդ անասուններն էին կտրատում, դնում էին զոհասեղանի վրա, այսինքն զոհ էին մատուցում։ Եվ ասում է, այդ ամեն ինչով հանդերձ, տաճարում շաբաթը պղծելով, իրենք մեղավոր չէին համարվում, անմեղ էին համարվում։ Հիմա այս աշակերտներս, որ սովից չմեռնելու համար երկու հատ հասկ են պոկել կերել, դուք ասում եք, սրանք մեղք են գործել, օրենք են խախտել, օրենքը մարդու համար է եւ ոչ թե մարդը օրենքի համար, ասում է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, շաբաթն է մարդու համար եւ ոչ թե մարդը շաբաթի համար, շաբաթը նրա համարը, որ մարդը շաբաթի օրենքով հասնի փրկության, այլ ոչ թե մարդը դառնա շաբաթի գերի, հա, եւ այդ գերության լծի տակ ինքը կքի, ինքը մեռնի, շաբաթը հաց չուտելով սովամահ լինի, հանկարծ թե շաբաթի օրենքը չխախտենք, շաբաթը հաց չուտելով մարդը ուշաթափվի, վատանա, հա, որովհետև շաբաթը արգելում է, շաբաթի օրենքը արգելում է գործանել։ Եվ այս ամեն ինչին ասում է, տաճարում էին անում, բայց այստեղ տաճարից մեծը կա, ով է տաճարից մեծը, տաճարի Տերը, ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ ներկա էր այդտեղ եւ ինքը թույլ էր տալիս աշակերտներին այդ բան անեն։ Եթե տաճարը թույլ էր տալիս, որ քահանաները տաճարի մեջ գործեր անեին եւ անմեղ համարվեին,
Եթե տաճարի Տերը Հիսուս Քրիստոս այդտեղ ներկա է եւ թույլ է տվել, որ աշակերտները հասկ ուտեն իրենց սովը հագեցնելու համար, ով է հիմա դատապարտում այդ աշակերտներին։ Եվ Հիսուս մեջտեղ աբերում Օֆսե Մարկարի խոսքը, ասում է, «Ոխ, հիլավ հիշեք ինչ է ասում Մարկարեն, Աստված ինչ ասում, ողորմություն եմ կամենում եւ ոչ թե զոհ»։ Ինչպես է բացատրվում այս խոսքը, ողորմություն եմ կամենում եւ ոչ թե զոհ։ Ուրեմն զոհ մատուցելը, զոհ անելը խիստ օրենքի կետեր հետ է, օրենքը պահելն է, օրենքի կետերին հետևելն է։ Ողորմությունն ի՞նչն է, գութն է, մարդասիրությունն է, սերն է։ Այսինքն ողորմության օրենքը ավելի բարձր օրենք է, քան զոհի օրենքը։ Մարդասիրությունը, սերը, գութը շատ ավելի կարևոր բաները, մարդու փրկությունը, քան տարածի օրինապահությունը։ Գիտեք, աշխարի բոլոր օրենքները դրան պիտի կոչված լինեն։ Պիտի կոչված լինեն, որ մարդը երջանիկ լինի, մարդը ուրախ լինի, մարդը չնեղվի, մարդու համար լավ կենսապայմաններ ստեղծեն, որ մարդը ապրի երջանիկ, մարդը ապրի խաղաղ, մարդը ապրի լավ։ Բայց տարակերները աշխարում բոլոր ժամանակներում, Հիսուսի ժամանակից սկսած, մինչև մեր օրեր եւ մինչև աշխարի վաղչանը, այդ օրենքները սկսում են կիրառել մարդկանց նեղելու, մարդկանց ճնշելու, մարդկանց հարստահարելու, մարդկանց նեղը դնելու, մարդկանց երջանկությունը իրենցից խլելու եւ մարդկանց դժբախտ դարձնելու համար։ Կա տենց բան աշխարի մեջ։ Կարան օրենքը տենց կիրառեն։ Ինչի՞ չեն կարա։ Այնքան կարանը տենց կիրառեն, եւ Հիսուս դրա համար ասում է, կարևորը օրենքի տառը չի, կարևորը սիրո օրենքն է, ողորմության օրենքն է։ Եվ երբ որ Հիսուսին հարցրին, ասին, ո՞րն է ամենակարևոր պատվիրանը, ամենակարևոր աստվածային օրենքը ո՞րն է, ասում է, սիրո օրենքն է, պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ կամքով, քո ամբողջ զորությամբ, եւ պիտի սիրես քո նմանին, քո ընկերոջը, քո անձի պես։ Գիտեք, հեշտ է սովորել երթևեկության օրենքները պահպանել ու չխախտել, կարմիր լույսի տակով չանցնել, փողոցը անցումներով անցնել, ինչ-ինչ երթևեկության օրենքներ, բայց շատ դժվար է սիրո օրենքը, շատ դժվար է Աստված սիրելը։ Գիտես, Աստված սիրել նշանակում աշխարհը չսիրել։ Չես կարող համաշխարհը սիրել, համաստուն սիրել։ Ասում է, աշխարհի սերը հակառակ է Աստծո սիրուն։ Քանի ես այս բանը սիրում եմ, ես չեմ կարող աստուն սիրեմ։ Որևէ մի բան, որևէ մի երևույթ, որևէ մի անձ, որևէ մի իր, որևէ մի բան աշխարհի մեջ, որ ինձ համար սիրելի է, ես ինձնից խլում է այն սերը, որ պետք է Աստծուն ուղված լիներ։ Եվ ես իմ ժամանակը, իմ միջոցները, իմ ամեն ինչը սկսում եմ տրամադրել այդ երևույթին, կամ այդ իրին, կամ այդ անձին, կամ այդ առարկային, այն, որ պիտի տայ Աստծուն։ Մինչև մենք Աստծուն չսիրենք, իրապես չենք կարող մարդուն սիրել, որտեղ մարդու հանդեպ սերը Աստծո սիրուց է գալիս։ Եվ այն մարդիկ, ովքեր ասում են, մենք Աստծուն չենք սիրում, մենք Աստծուն չենք ճանաչում, մենք Աստծուն չենք հավատում, բայց մենք մարդասեր ենք, սուտ է, այդպիսի մարդասիրություն չկա։ Ճշմարիտ մարդասիրությունը գալիս Աստված սիրությունից, Աստվածային սիրուց։ Մենք պիտի Աստծուն սիրենք ամեն ինչից առավել, որպեսզի նաև սիրենք Աստծո պատկեր ունեցող մեր եղբորը, այնպես, ինչպես ինքներս մեզ ենք սիրում։ Գիտեք, ձեզ չեմ հանդիմանում, ինձ եմ հանդիմանում։ Որտեղից է երևում մեր Աստված սիրությունը։ Մենք մեր օրվա մեջ
Ինչքան ժամանակ ենք տրամադրում Աստծուն այս հրանով պիտի։ Ինչքան ժամանակ ենք տրամադրում աղոտքին, Սուրբ Գիրք կարդալուն, հոգևոր ինչ-ինչ առաքինի գործերի մասնակցելու, հա, որ կտրվենք մեր կենցաղից, կտրվենք մեր հաճելի բաներից, հա, գնանք ինչ-որ մի տեղ, մեկին մի հատ օգնություն չից տալու, որը կարիքի մեջ էր, առաքինի գործը չէ, ողորմություն, Աստված հաճ, Աստուն հաճելի գործը, սրանով մենք պիտի քննենք, թե չէ, փուչ տեղ ասենք մենք Աստուն սիրում ենք, այդպես չի։ Մենք սիրում ենք սեղանի շուրջ 2-3 ժամ նստել, զրուցանել, ճաշակել, բան, բայց 10 րոպե չենք կարողանում աղոթքին տրամադրել։ Բայց այդտեղ մենք ավելի շատ սեղանն ու կերակուրն ենք սիրում, թե Աստուն ենք սիրում։ Ուրեմն, այս մասին մենք պիտի մտածենք։ Ես ձեզ չեմ հանդիմանում, ես ինձ եմ հանդիմանում։ Ուզում եմ բարձրաձայն մտածում եմ, կիսվում եմ իմ մտքերով ձեզ հետ, ժողովուրդ ջան։ Սրանք շատ կարևոր բաներ են։ Բայց օրենքները ինչ կապ ունի։ Որտեվ հետո Հովհան Ոսկեբերյանն ասում է, բա հիմա մեջտեղ կբերեք, կասեք, եթե այդ օրենքը կարևոր չէ, շաբաթի օրենքը, ինչի, երբ Մովսեսի ժամանակ մի հատ մարդու բռնեցին իսրայելացու, որը ցախ էր հավաքում, ինչի Աստված ասեց այդ մարդուն քարկոծելով սպանեք։ Բայց այդ մարդուն էլ ցախը պետք էր։ Բայց այդ մարդն էլ իր կարիքի համար էր հավաքում։ Մի տեղ ասում եք, կարելի է ուտել, որ մարդը չմեռնի, մյուս տեղը մի բեր ցախի համար այդ մարդուն սպանեցին։ Եվ ինչ է ասում։ Ասում է, այն ժամանակ, Մովսեսի ժամանակ, այդ օրենքը նոր էր տրված, եւ մարդը պետք է խստորեն օրենքին հետեւելով դաստիարակվեր, մինչեւ հասներ Հիսուսի ժամանակը, որ հասունանար, մեծանար եւ օրենքի տակից դուրս գա։ Հա, մենք մեր երեխեքին փոքր տարիքում ասում ենք՝ «մի արա, չի կարելի, այս ճիշտ չի, այս սենս չի, այս սենս չի, այս սենս չի», բայց 50 տարեկանում չենք ասում, կամ 30 տարեկանին էլ չենք ասում՝ «չի կարելի»։ Հա, որտեվ ինքը մեծացել է, ինքը հասունացել է, ինքը չի կարելի տակից, այդ օրենքի տակից դուրս է եկել, ինքը արդեն ավելի բարձր օրենքներով առաջնորդ ավելի բարձր գիտակցության, այ Հիսուսի վերած այս բարձր գիտակցությունը, բայց որպեսի մարդ հասնի այդ բարձր գիտակցությանը, այդ բարձր հոգևոր վիճակին, պիտի անցնի այդ օրենքների փուլը։ Եվ մենք էլ չկարծենք, թե մենք արդեն այնքան բարձր գիտակցության ենք ասել, որ մենք այդ օրենքների փուլից դուրս ենք եկել։ Չէ, մենք այդ օրենքները պարտավոր ենք պահել։ Պահել, բայց ոչ թե տարածի, այլ սիրով եւ հոգեւոր, որը մեր պահած օրենքը մարդուն չսպանի, այլ մարդուն կյանք տա, մարդուն սեր տա, մարդուն փրկության բերի։ Եվ այս առումով ես ձեզ առաջարկում եմ վաղվանից օրենքը պահել։ Վաղվանից մի շրջան ամեր եկեղեցում, պահքի շրջան, Սուրբ Գրիգոր Լուսավորչի յուտ նշխարած, ուրեմ տոնին նախորդող պահքի շրջանն է։ Ուրեմ երկու շաբթից մինչև ուրբաթ օրը պահք է, պահքի ինչ է, օրենքը էլի, մի հատ օրենք է եկեղեցու, ինչի համար, մեզ դաստիարակելու համար է, հա, այդ պահքով մենք չենք ուզում մարդ սպանենք, մենք ուզում ենք մարդու մեջ կամք դաստիարակել, նվիրում դաստիարակել, մենք ուզում ենք այդ մարդու մեջ զոհողության հոգի դաստիարակել, որ ես տես ուզում եմ պանիր ուտել, բայց պանիր ուտելս պիտի զոհաբերեմ Աստծո սիրուն, հա, իմ հոգևոր զորացմանը, իմ հոգևոր ընթացքին։ Ուրեմն, հաջորդ շաբաթ օրը Գրիգոր Լուսավորչի գյուտ նշխարած տոնն է, այդ օրը մենք ուղտի պիտի գնանք Բյուրավան Արտաշատի գյուղերից է, Բյուրավանում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, այնտեղ պիտի ուղտի գնանք պատարագի, եւ ուրեմն այս շաբաթն էլ երկու շաբթից մինչեւ ուրբաթը պահքի շաբաթը։ Պիտի առաջարկեմ, որ ով ինչպես կարող է, ով ոնց կարող է, բայց անպայման պահքը պահեք, մի անտեսեք, մի անտեսեք, մեկը կարող ամբողջական, թող ամբողջական պահի, մեկը ով որ ծխում է, թող չծխել, ով պահի, ով որ չգիտեմ, ինչ որ մի բան է սիրում շատ, թողեց շատ սիրած բանից հրաժարվելով, պ
պահենք եւ աղոթքով լցնենք մեր պահքի ընթացքը։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսն ասում է՝ «Ողորմություն եմ կամենում եւ ոչ թե զոհ»։ Եթե այդպես առաջնորդվեք եւ իմանաք, որ այստեղ տաճարից մեկը կա, այս անմեղներին դուք չեք դատապարտի։ Հա՞։ Եվ իրականի մեջ մենք չդատենք, մենք փորձենք ինքներս այդպես ապրել, ապրել սիրո օրենքով։ Եվ երբեք ցույց չտանք, որ տարածի օրենքը մարդուն սպանի, տարածի օրենքը մարդուն կոտրի, տարածի օրենքը մարդուն հեռացնի Աստծուց, հեռացնի հոգևորից, հա, եւ այդ օրենքի կապանքների տակ մարդը այնքան ծանրանա, որ չուզենա էլ դեպի Աստված քայլի։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը, թող ամենքիս հետ լինի, ամեն։